Բայց ես ասեմ, որ մեզ մոտ տաղավարում արդեն այն գեղեցկուհին է, որ կարող է սիրով ներկանալ պատմել իր մասին, և շատ հեռուստադիտողներ զանգարում են, արդեն անհանգստանում են, ասում են, չեք ասի, ինչու մենք նորություններ չունենք այն գեղեցկուհու մասին, որ փորձում է իր ամենաթարմ ինֆորմացիան ներկայացնել այս օրոցելեկով ծրագրի ընթացքում։ Չէ՞ որ նա վերջերս եղել է Թուրքիայում, Բոդրում քաղաքում և ներկայացրել է Հայաստանը։ Իսկ խոսքս Ռոզելի մասին է, որը 2010 թվականին դարձավ արդեն Միս Հայաստան, իսկ թե հիմա 2011 թվականին ինչ դիտխոսակիր է, կիմանանք տվյալ բան։ Ինձ մեզ մոտ տաղավարում Ռոզելն է, 51 60 36 հեռախոսամարով մեզ կարող եք զանգահարել և արդեն կարող եք շնորհավորել փոքրիկին։ Բարո Ռոզ ջան։ Բարո ձեզ։ Ո՞նց ես։ Շատ լավ։ Շատ սիրուն ես։ Շատ լավ, Ռոզ ջան, դու այսօր շատ սիրուն ես։ Շնորհակալություն։ Ես գիտեմ, այս գույները դու սիրում ես, չէ՞։ Փիրուզը միշտ ասում էր, սիրում ես։ Ու ստիպեցիր մամային, որ մի հատ նորից սիրուն շոր ունենանք, էլի Փիրուզի մեջ։ Թե մաման որոշեց այս գույները սազում ա Ռոզելին, թող ունենա, էլի։ Մամաս այդպես էլ ասում էր։ Մամաս այդպես էլ ասում էր։ Լավ, մենք ունենք հեռուստադիտող, շփվենք ու սկսենք թեմայի շուրջ խոսել։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո, ալո։ Այո։ Ողջույն։ Հիմա ջան, ողջունում եմ ձեր հաղորդաշարը, ձեր մշտական երկրպագուն եմ, բայց մաթիվ անգամ այդ փոքրիկ չէ աղջնակին, հրաշքին, ես մնամ ձեզ հյուր։ Ահա։ Ես վերջերս Թուրքիայում, որ ինքը գնաց մրցման, ես անմիջապես ինտերնետով պատմվել եմ, անմիջապես ելույթը նայել եմ, բոլորից հրաշալի, բոլորից լավ ելույթ ունեցող, ու ես զարմանում եմ այսպիսի սիրուն բալիկին, որ Հայաստան ներկայացրեց, պատճառ ի՞նչ է, որ մինչև հիմա ոչ մի արձագանք չունի այդ բալիկը, միթե մեր այս գործարարների մեջ չկան այդպիսի մարդիկ, որ վերցնեն հովանավորեն այդ սիրուն աղջկան, նա չէ, որ շատ մեծ ապագա է ստացում նրա համար։ Ռոզիչկա ջան, շատ լավ ես, բալիկ ջան, շնորհավորում եմ քեզ, դու փայլուն ապագա ունես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր հաղորդաշարն ու երկու ամյակը ոչ թե, այլ բազմաթի վանսպար տարիներ եմ ցանկանում, կարճ ժամանակում դուք շատ մեծ արդյունք ունեք։ Շնորհակալ ենք շատ։ Ձեր անունը կներկանաք, որ խնդրեմ։ Իմ անունը Սուսաննա է։ Տիկի Սուսաննա ջան, հույսով եմ դուք հենց երկու ամյակին կլինեք մեզ մոտ, մեզ հետ միասին կտոնեք։ Շատ շնորհակալ ենք ձեզ, մնացեք մեզ հետ ուղիղ եթերում։ Ի դեպ ասեմ, Փառք Աստծո, ինչպես ասում են, Ռոզա մամա ունի աշխարհը չունի, իրան ամեն հարցում աջակցում է։ Դեռ մենք գործարարների կարիք էլ չենք զգում, չէ՞ Ռոզ ջան, որովհետև գեղեցկուհի է, կարողանում ենք ինչ որ չափով նաև օգնություն ցուցաբերել, բայց ասեմ, որ ընդամենը մի քանի րոպեց դու կհասկանաք, թե Ռոզելը ինչ ավելի լուրջ գործով է սկսում զբաղվել, որովհետև Միս Հայաստան դարձանք, Ռոզ ջան, չէ՞, դե Միս Երևան էինք, հետո դարձանք Միս Հայաստան, հիմա էլ դարձել ենք Միս Աշխարհ։ Միս Աշխարհ, իմ կարծիքով դրանից հետո Ռոզելը կարող ոչ մի մրցույթի էլ չմասնակցի, բայց սկսենք սկզբից, Ռոզելը գնացել էր ուր։ Թուրքիա, Բոդրում քաղաք։ Բոդրում քաղաք, քեզ հետ կային էլի հայ բալիկներ։ Այո, կային։ Շատ էին։ 3 հոգի։ 3 հոգի, բայց տարբեր տարիքի, չէ՞, երևի թե։ Լավ, Ռոզ ջան, դու այնտեղ մասնակցեցիր մի մրցույթի, միջև Միս Աշխարհ, որը կոչվում էր Միս Տաղանդ։ Միս Տաղանդ, ի՞նչ պետք է անեիք այնտեղ։ Մենք ովքեր կային, պարում էինք։ Պարում էիք, բայց կային երեխաներ, որ երգում էին, չգիտեմ։ Այո։ Նվագում էին, այնտեղ կային։ Կային։ Լավ, իսկ քեզ ամենաշատով ով դուր եկավ, որ լավն էր։ Կար մի թուրք աղջիկ, նա ինձ շատ դուր եկավ։ Ինչ էր անում։ Պարում էր եւ երգում։ Պարում եւ երգում, եւ ինչ էր, ինչ պարեր պարում, ոչ գիտես, իրանց ժողովրդականներ, թե ինչ որ լատինա, չգիտեմ, մոդեռն, չես հիշում։ Չգիտեմ։ Չէ, բայց դուրդ եկել է։ Շատ լավ, քանի տարեկան էր։ 6 6 տարեկան։ Իդեպ մենք ընդհանրապես մի քանի րոպե ցույց կտանք, որ Ռոզելը Միս Տաղանդին էլ է մասնակցել, այդտեղ մասնակցում էին շատ երեխաներ, բայց փաստորեն հաղթեցինք։ Այո, հաղթեցինք մենք։ Ռոզելը դարձավ Միս Տաղանդ։ Ինչ ես արել այնտեղ, Ռոզ ջան, դու։ Այնտեղ ես պարել էի։ Ահա։ Ինչ պարես պարում։ Հայկական, հետո անմիջապես 2 րոպե հայկական եմ պարում եւ անմիջապես հետո պարում եմ սամբա։ Սամբա։ Պարը ով էր բեմադրել։ Թինաքեյը։ Ահա։ Ինչ ունես, Թինաքեյին բան չունես ասելու։ Ես նրան շնորհակալ եմ։
Շնորհակալ եմ, իսկ չես սիրում։ Ես նրան շատ եմ սիրում, շատ եմ սիրում, աշխարհի չափ։ Ապրի աղջիկը, տեսնենք հեռուստատի տողը ինչ կարծիքի է, որից հետո դիտենք տեսանյութը, այսինքն խոսում ենք, պետք է ապացուցենք, չէ՞ Ռոժ ջան, որ դու գնացել ես Թուրքիա։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Ոչինչ, Երևանա։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Հիանալի դուք։ Մենք նմանապես։ Լսում եք ձեզ։ Ես ողջունում եմ մեր գերեզգովան Ռոզենին։ Լավ։ Ցանկանում եմ, որ կյանքում ունենա բազմաթիվ հաջողություններ։ Միշտ ինքը այդպես ժպտալ բալի, ոնց որ կա։ Ինքը փոքր արգակ է հիշեցնում, այդ իր զորեցի տաչիքները ու այդ սիրան ժպիտով միշտ ինք ուրակացնում այդ բոլորի։ Շնորհակալ ենք։ Ողջունում եմ նաև իրա մայրիկին, ջերմ ողջումներով ու չգիտեմ, մեզ ու սրտանց ուրակությանց ողջունում եմ իր հաղթանակի աթին։ Բերդ ջան, մենք ենք շատ սիրում ենք, բալե։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք շատ։ Մնացեք մեզ, ահա, լսում եք։ Հիշեցնեմ, որ առաջի անգամ երբ զանգեցիք, ես Զինա ջան, ափսոսանք ասեցի, որ բաց եմ թողել եթերը, երբ որ Ռոզերը եղել է ձեզ մոտ հյուր։ Հիմա ուրախ եմ ու ասում եմ, շատ ուրախ ենք Ռոզ ջան, որ հասել եք։ Շնորհակալ ենք շատ։ Շատ շնորհակալ եք։ Գիտեք, ասեմ, եթե Ռոզելին կարոտում եք, արդեն ամեն օրը ցերեկով ծրագրի ընթացքում հատուկ օրեր կան, մենք դա կասենք, դուք ականատես կլինեք, որ Ռոզելը ունի նաև էջ, որ պետք է որպես հաղորդավարուի ներկանա։ Դա քիչ ուշ, բայց տվյալ պահին ես եւ Ռոզելը առաջարկում ենք ձեզ դիտել մի տեսանյութ, որտեղ արդեն մենք փաստացի կարողանում ենք ապացուցել շատերին, ովքեր որ միշտ ասում են, ուր գնաց, երբ գնաց, որ մենք չտեսանք, չէ՞ Ռոժ ջան, մենք կարանք ցույց տանք, Ռոզելը երբ գնաց, ոնց, ինչպես է ներկայացել, ինչ պարել եւ դարձել է միս տաղան, եւ արդեն ցուցանրենք նաեւ նրա մրցանակների, դեպ ասեմ մրցանակներ ունի շատ, սեղանի վրա դրված, մենք այդ ամենը հատիկ-հատիկ կներկացնենք։ Դիտենք տեսանյութը, վերադառնանք տաղավար։ My name is Rosel. I'm from in Armenia. I love you, Ashot Khachatryan-e. Ի շնորհիվ պարոն Աշոտ Խաչատրյանի, ես Ռոզելս ներկայացնում եմ Հայաստանը աշխարհին։ Pasan las noches en mi luna sola.
Ուչեսից ես Արմենիա, Ռոզել Ֆիդորովա, միս ֆոտոմոդել։ Ուչեսից ես Արմենիա, Ռոզել Ֆիդորովա, միս տարան։ Ваши аплодисменты!